Ճիշտն ասած, ամանորյա տոնակատարության թողուբոհից հետո մեր երկիրը մտավ միանգամից քաղաքական կյանք, առաջիկա ընտրություններ են լինելու առաջիկայում, և բնական է, որ այդ քաղաքական տարբեր տեսակի խմորումներում հասարակությունը պետք է, որ մեկ աշ նայի, մեկ ձախ նայի, մեկ ուղիղ նայի, մեկ ետ նայի, և այդպես շարունակ, հարգելի բարեկամներ, և այն ու ամենայնիվ այսօրվա մեր հանդիպումը ես ուզում եմ մի քիչ զերծ պահել քաղաքականությունից, և միանգամից ասեմ, որ վերջին շրջանում բավականին խոսում էր նաև կանանց իրավունքների պաշտպանության, ընտանեկան բռնությունների կանխարգելման մասին, և նույնիսկ օրենքի նախագիծ կա, որով կանոնակարգվելու է մեր ընտանեկան կյանքը, կյանքը ասենք, կամ որոշ կողմեր, որոնք անընդունելի են համարվում թե մեր և թե եվրոպական զարգացած երկրների կողմից։ Սակայն օրենքը միանշանակ չի ընդունում, մանավանդ երեխաների դաստիարակության առումով, որովհետև ոչ մի հայ ընտանիք համաձայն չի լինի, այսպես ասենք, մեղմ, որ եթե իր երեխայի նկատմամբ, ասենք, դաստիարակչական նպատակով նույնիսկ հայրը մի անգամ էլ ապտակել է, ապա պետությունն իրեն իրավունք վերապահի այդ երեխային վերցնելու իր խնամակալության տակ։ Մեր օրենքները բոլորովին այլ են եղել բարոյական, և հայրական ապտակը նույնիսկ խրախուսվել է մեր գուսանների կողմից։ Այսօր ես ամենևին էլ երեխաների նկատմամբ բռնության ջատագովների չեմ, և գտնում եմ, որ ծեցը բոլորովին էլ այն միջոցը չէ, որ երեխաներին պետք է դաստիարակել, բայց այնուամենայնիվ կա մեզանում այդ անհանգստությունը երեխայի, ծնողի, կնոջ, տղամարդու ամուսանների միջև, որ չափի պետք է հասնի վեճը, որպեսզի պետությունը միջամտի։ Այն դեպքում, երբ որ հայ ազգը ընտանիքը որպես կանոն համարել է թիվ մեկ բերդը, որ ոչ մեկը իրավունք չունի միջամտելու, այլ բան է, երբ որ օրենքներով կարգավորվում են։ Եվ որպեսզի մենք կարողանանք այսօր այս հարցերին պատասխան գտնել, թե որքանով է հայ ընտանիքը համապատասխանում այսօր եվրոպական չափանիշներին, կամ ինչու պետք է մենք համապատասխանենք այդ չափանիշներին, ինչպիսի պատմություն ունի հայ ընտանիքը, ես կուզենայի անկեղծորեն զրուցել ձեզ հետ, հիշեցնելով հայ ընտանիքի պատմության մասին, ասելով, որ այնուամենայնիվ հարցն այնքան տարող ունակ է, թերևս մենք երկու անգամ, երկու հանդիպումներում այս մասին խոսենք, և հենց սկզբից, հարգելի հեռուստադիտող, շատ եմ խնդրելու, որպեսզի կապույտ էկրանների մոտ նստած չլինեն անչափահաս երեխաները, քանզի այս զրույցում կարող են նաև լինել արտահայտություններ, որոնք անհարգի կլինեն անչափահաս երեխաների ունկերի համար։ Եվ այսպես, հայ ժողովուրդը լինելով մոլորակի հնագույն ժողովուրդներից մեկը, ընտանիքի կազմավորման այդ գործընթացում անցել է գրեթե բոլոր փուլերը։ Ու մենք նույնիսկ դասագրքերից գիտենք, որ եղել են տոհմական ընտանիքներ, նահապետական, չգիտեմ, քարե դարում, երբ որ մարդը դեռևս աշխատանքային գործիքներ չէր ստեղծել, ինչպիսի համակեցության կանոններ են եղել, ուղղակիորեն գանք ընտանիքի կազմավորման խնդիրներին, ասենք, որ նախնադարում, ինչպես հիշում եք, արենակցական ամուսնությունն էր, երբ որ քույր, եղբայրներ, մայր, որդիներ, մի խոսքով արուներ և կանայք կարող էին ամուսնանալ միմյանց հետ, հաշվի չառնելով ազգակցական կապը։ Այդուհետ եկավ երկրորդ փուլը դարեր անց, խմբամուսնությունը, երբ որ քույրերի մի խումբ ամուսնանում էր եղբայրների մի խմբի հետ։ Սա էլ իր պատմական դերը կատարելուց հետո, այսպես ասենք, համարվեց հայ ժողովրդի համար արդեն հնացած, և անցան անջատ զույգերի ամուսնությանը։ Պետք է ասել, որ անջատ զույգերի ամուսնությունը այնուամենայնիվ իր մեջ ուներ հետաքրքիր մի վիճակ։ Անջատ զույգեր ասելով մենք նկատում ունենք արենակցական կապի ավարտը, սակայն դրան անմիջապես հաջորդած նահապետական փուլում, այսպես կոչված, մեկ տղամարդ կարող էր լինել բազմակին մի քանի կին ունենալ։ Այս վաղնջական փուլերը, բոլոր այդ կենսաձևերը անցել են ոչ միայն հայ ժողովուրդը, այլև հնագույն բոլոր ժողովուրդները։ Այնուամենայնիվ հանրությունն իր մեջ մշակել է ընտանիքի, հայ հանրության մասին է խոսքը, բարոյականության այնպիսի սկզբունքներ, որոնք պետք է գային և ամրապնդեին հայ ընտանիքը, պետք է ավելի շեշտեին
կնոջ եւ ամուսնու միամուսնական գաղափարը, սերը, մոնոգամ ամուսնությունը, որ այսօր, այսպես ասած, մենամուսնությունը, որ այսօր մենք գտնում ենք այս ածոթաձևում, մեկ տղամարդ եւ մեկ կին ի տարբերություն մուսուլմանական որոշ երկրների ներկայացուցիչների։ Ամենավաղնջական, ամենահին, այսպես ասենք, այն ավանդազրույցը, որ կա, թե հայ ազգը ինչ տեսլականներ, ինչ իղձերուներ, ինչպես էր պատկերացնում ընտանիքը, մեզ բոլորիս հայտի Արա Գեղեցիկ և Շամիրա մի պատմությունն է, թե ինչպես Արան հանուն իր կնոջ Նվարդի, հանուն նրա սիրույն, չփորձեց իր ընտանիքը դավաճանել, և դա դարձավ նույնիսկ իր կործանման պատճառը։ Նկատենք, որ Արայի այդ դեպքերը, ըստ գիտնականների, ճիշտ է, լեգենդ է դա, բայց այնուամենայնիվ դրանում կան բավական պատմական, ուրեմն, փաստեր, որոնք ապացում են այնուամենայնիվ նմանօրինակ վիճակներ եղել են, հետո են դարձել ազգ, երկ եւ այլն, կատարվել են մեզնից 2800 տարի առաջ։ 2800 տարի առաջ, այսինքն դեռևս 2800 տարի առաջ հայերը իրենց բարոյականությամբ ընտանիքի նկատմամբ ունեցել են կոնկրետ իրենց համոզմունքը. տղամարդը եւ կինը, ամուսինները պետք է լինեն ապրեն, պետք է լինեն սիրով, պետք է ապրեն անդավաճան, եւ հանուն դրան նույնիսկ հանուն ընտանիքի պատվի կարող են նաեւ զոհվել։ Իհարկե, եթե զուգահեռներ տանենք այսօրվա, այսպես շակերտավոր ասած, քաղաքակիրթ երկրների հետ, թե նրանք այդ թվերին ինչ էին անում, մեզ համար պարզ կդառնա, որ նույնիսկ մինչ ոչ միայն Արայի ժամանակաշրջանում, այլև նրանից 800 տարի հետո էլ, այսինքն արդեն դեպի մեր դարակ, դեպի քրիստոնեության առաջացումը, բարոյական վիճակ չէր մեր բարոյական տեսակետից նրանց վիճակը։ Մարկ Ավրելիոսն օրինակ, այդ զարգացած երկրի կայսրը, Ֆաուստինան, նրա կինը, հասարակ պոռնիկ էր, եւ հետաքրքիրն այն է, որ նա, Մարկ Ավրելիոսը, հենց այդ արհեստի համար իր կնոջը հրճակեց դիցուհի, եւ դեռ տաճար կառուցեց նրա անունով, եւ դեռ ստիպում էր մարդկանց, որ իրենց ամուսնական առաջին գիշերը գան եւ այդ տաճարում անցկացնեն, փառք տալով իր Ֆաուստինա կնոջը։ Գայոս Կալիգուլան կենակցում էր իր երեք քույրերի հետ, նրանցից մեկը, Դրուզիլիան, ամուսնացավ ինչ որ մի սպայի հետ, բայց այնուամենայնիվ Գայոսը խանդելով կրոջը հետ բերեց եւ դարձյալ ամուսնացավ նրա հետ։ Ահա այսպիսի ընտանեկան, ընտանիքի մասին հասկացողություններ, որ ունեին Հին Հռոմում եւ Հունաստանում։ Նույն Կալիգուլան ստիպում էր, որ զորքի առջևից մեր կանայք քայլեն, պարզապես քայլեն շարքի առջևից, եւ դա կրկնում են Արայից 800 տարի հետո դեպի մեր թվականը, երբ որ Արան հանուն սիրո, հանուն իր ընտանիքի պատրաստ է զոհվել, ահա թե ինչ էր կատարվում մեր քաղաքակիրթ Եվրոպայի միջքրիստոնեական շրջանում։ Վերցնենք մեկ ուրիշ կայսրի, Ներոնին, ապրել է դարձյալ Արայից մոտ 800 տարի հետո, ամուսնացավ տղամարդու հետ, ուրեմն իր ճորտերից մեկի Սպոր անունով հրամայեց ամորձատել, կարացի շորեր հացրեց, մեծ հարսանիք արավ եւ ամուսնացավ։ Իդեպ պատմիչները վկայում են, որ Սպորը ոչ միայն տղամարդ կին ուներ, այլև տղամարդ ամուսին, եւ փոխնի փող կարողանում էր յոլլա տանել իր ընտանիքը, եթե կարելի դա ընտանիք անվանել։ Կլավդիոսը դարձյալ մոտ 800 տարի հետո է ապրել Արա Գեղեցիկից, ամուսնացավ եղբոր աղջկա Ագրիպինայի հետ, որն իդեպ հենց Ներոնի մայրն էր, եւ այլն, եւ այլն։ Իսկ մենք չենք ունեցել արդյոք այնպիսի խոտորումներ, որ այսօր ընդունելի չեն հենց մեզ համար։ Հարգելի բարեկամներ, հեթանոսական շրջանում իհարկե ունեցել ենք, հատկապես տարածված եղել Անահիտի պաշտամունքը, անահտական կանայք, ովքեր գնացել են այդ տաճարներում ծառայել են եւ հատուկ տոների ժամանակ պարզապես տրվել են տղամարդկանց, ունեցել ենք, բայց այնուամենայնիվ իր բարոյականությամբ ինքը, ժողովուրդը, մի կողմ թողնենք քրմերին եւ այլն, պահպանել է իր
ընտանիքի կազմավորման բոլոր տեսակի բարոյականությունները։ Քրիստոնեությունը ընդունելուց հետո ասենք որ մեր ընտանիքում այդպիսի մեծ փոփոխություններ չեղան, մանավանդ որ ինքը ավետարանը այդպիսի մեծ բաներ չբերեց իր հետ, նորություններ, որ մենք հայ ժողովուրդը նկատի ունեմ, անմիջապես ասենք մենք սխալ էինք, դուք ճիշտ էիք։ Ընդհակառակը ավետարանի 5 կտակարանի ուրեմն երկրորդ օրենքում, որտեղ եթե դուք ազատ լինեք եւ ցանկալի է որ ազատ լինեք կարդալ, կտեսնեք որ դա փաստորեն ամբողջ օրենքների գիրքը հին ավետարանի, դա եւ քաղաքացիական օրենսգիրք է եւ ընտանեկան եւ ամեն ինչ, դա հրեաների օրենքներն են այնտեղ գրած, որոնք փորձեցին փաթաթել նրանց վզին, ովքեր քրիստոնեություն ընդունեցին։ Բազմաթիվ բաներ կան, որ հարիր չեն ոչ այսօրվա բարոյականությանը եւ ոչ էլ նույնիսկ 2017 տարի առաջ Քրիստոսի ծննդի ժամանակ եւ ոչ էլ 301 թվականի ընթացքում հայ ժողովրդին, երբ որ ընդունեցին քրիստոնեությունը։ Ահավասիկ ըստ ավետարանի երկրորդ օրենքի տարբեր տեղերում դա նշվում է, տղամարդը պետք է ամուսնանար իր մահացած եղբոր կնոջ հետ։ Եվ դա պարտադիր։ Եթե նա չեր ամուսնանում, ապա այդ կինը կարող էր նույնիսկ ողոքել։ Ապա հարզան տրված, այսինքն ամուսնալուծված կինը մեկ ուրիշի հետ ամուսնանալուց հետո տարբեր ամուսիններ կարող էր ունենալ, այլևս իրավունք չուներ տղամարդը նորից իր նախկին կնոջը ետ բերելու իր տուն, թե ինչով էր դա պայմանավորված, ես այսօր դժվարանում եմ ասել։ Կամ եթե մեկը ուրիշ է, իհարկե այդտեղ բարոյականություն կա, այն ինչ որ հիմա կասեմ, ինչ որ մի տղամարդ ուրիշի նշանածի հետ կենակցում է, ապա նրան պարզապես պետք է քարասպանանեին, իրավունք չկար ուրիշի նշանածի նկատմամբ ունենալ ինտիմ ցանկասիրություններ։ Վերջապես կարգավորում էր Անդրանիկ Զավակի ժառանգություն տալու հարցը, անկախ այն բանից, այդ Անդրանիկ Զավակը ծնվել էր իր սիրած կնոջից, որովհետև բազմակնություն էր, թե չսիրած կնոջից։ Եվ վերջապես այնտեղ ուղղակի միակ բարոյական բանը, որ ես տեսա այդ օրենքներում, շատ քիչ բաներ կան, որ ինձ ավելի շատ դուր եկավ, այն էր, որ ավետարանում ասում էր, որ իսրայելի կանայք չպետք է անբարոյական լինեն և տղամարդիկ չպետք է իգանան, չպետք է արևամուլ լինեն։ Այդ օրենքները, որ կան, հին կտակարանը, եթե ընթերցելու լինեք, բազմաթիվ նման օրինակ դեպքեր կան, որոնք այսօր մեզ համար բոլորովին ընդունելի չեն և 301 թվականից ի վեր չենք էլ ընդունել։ Հատկապես պատահական չէ, որ հայ ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը, ինքս էլ քրիստոնյա եմ, ավելի շատ հակված ենք նոր կտակարանին և էլ ավելի շատ մայթյան ողբերգությանը մեր նարեկին, որ աստվածաշնչի տեղ ենք դնում այդ գիրքը։ Ուզում եմ ասել, որ քրիստոնեության կրոնը ընդունելուց հետո հայ ընտանիքին նոր բարոյականություն չավելացրեց, ընդհակառակը քրիստոնեությունը սկզբից հալացում էր կանանց, ասելով թե Եվան արգելված պտուղ ուտելուց հետո փաստորեն մեղք է գործել։ Ասենք որ դեռևս միջնադարում սկսվեց մեծ վհուկների որս, մեկ տարում ուրեմն Գերմանիայում 100,000 կնոջ քարքոցեցին, քարքոցելով սպանեցին, այդ նույն տարում մոտ 30,000 կին զոհվել է Անգլիայում, վհուկների որսը, որ կանանց մեջ վհուկ կա։ Վերադառնանք հայ իրականություն, 365 թվականի Աշտիշատի ժողովում որոշվեց, որ զույգը, եթե իրար չեն տեսել նրանք, երիտասարդ տղան և աղջիկը, ապա նրանք չպետք է ամուսնանան, այսինքն թե նախապես պետք է ծանոթ լինեին, նախապես պետք է ինչ-որտեղ զգացմունք լիներ։ Ի հակադրություն քիչ առաջ իմ ասած ավետարանական այն դրույթների, որոնք ի վերջո այդ ավետարանը հետապնդում էր նյութական շահը, այսինքն կնոջը դիտելով քիչ թե շատ որպես սեփականություն, 585 թվականի Մակոնայի ժողովում միայն Եվրոպայում ուրեմն որոշվեց, որ կինը ևս մարդ է, 585 թվականին։ Միջդեր մեզանում 447 թվականին շահապիվանքում ընդունված կանոնում արդեն համարում է, որ 4-րդ պորտի պետք է համարել հաս, այսինքն ազգակցական կապը պետք է միջև 4-րդ սերունդը գնալ։ Այս առումով ես ուզում եմ նաև ձեզ շատ հետաքրքիր մի բան ասել։ Գոշը, ով մահացել է 1213 թվականին, ծննդյան թիվն անհայտ է, իր դատաստանագրքում հետաքրքիր բաներ ունի հայ ընտանիքի մասին կանոնակարգելու։ Ահա այնտեղ թույլատրվում էր
ամուսնալուծությունը յետեգինը խուլ եւ համր է։ Եվ ահա գոշը գրել էր գրապարով, քանի որ անասուն իցեն, այսինքն ասուն նշանակում է խոսող, գրապարով անասուն չխոսող, քանի որ խուլ ու համր են։ Եվ ահա անցած դարի 70-ականներին ԽՍՀՄ-ում հրատարակվելու էր անթոլոգիա, թե ովքեր են ամենա քաղաքակիրթ ազգերը եղել մեր ԽՍՀՄ ազգերի մեջ։ Տարբեր ազգերի տվել էին տարբեր հանրապետությունների անթոլոգիայում, ավելի շատ տեղ եւ ավելի քիչ տեղ Հայաստանին։ Մեր գիտնականները վիրավորվել էին եւ դիմել էին Մոսկվա, թե մեր տեղը շատ քիչ է։ Մենք նույնիսկ մեր ունեցել ենք մարդասիրական ընտանիքի նկատմամբ բարոյականության նորմեր, դեռևս մեծ ներսեսի օրոք, երբ որ նա անգելանոսներ, այսինքն հաշմանդամների համար առանցին կառույցներ ուներ, բորոտանոցներ, հիվանդանոցներ, աղքատներին կերակրելու ճաշարաններ եւ այլն։ Ինչո՞ւն է հարցը, ինչու եք մեզ այդքան քիչ տեղ տվել։ Նրանք ասում են, թարգմանեք ձեր դատաստանագիրքը, ուղարկեք։ Եվ մեր վայ թարգմանիչները, ահա, գոշի անասուն իցեն արտահայտությունը, չընկալելով, որ դա գրապարում անասունը նշանակում է չխոսող, համար գրել էին պատամուշտո այնի սկատի, որովհետև նրանք տավար են։ Պատկերացնում եք Մոսկվայի հրշվանքը, որ այ հայերդ բարբարոս եք կանանց, դուք միջնադարում անվանել եք տավար անասուն իմաստով։ Ինչքան մեծ ջանքեր ներդրեց մեր հանրապետությունը, մեր գիտնականները, որ ապացուցեցին, որ գիտեք, հարգելի բարեկամներ, հարգելի հրատարակիչներ, թարգմանությունը սխալ է արվել։ Ի վերջո, եթե այսօրվա զրույցն ամփոփելու ունենք, ապա հայ ընտանիքը դեռևս վաղնջական ժամանակներից ասնելով տարբեր փուլեր, այդուամենայնիվ իր սիրավեպերում, իր տարբեր առակներում, իր հզոր էպոսում միշտ աստվածացրել է կնոջը, միշտ մոր նկատմամբ, երեխայի նկատմամբ, ընտանիքի ղեկավարի նկատմամբ ունեցել է բավականին մեծ հարգանք եւ պատկառանք, եւ այսօր, եթե կա այս մոլորակի վրա ապրող մի ցեղ, մի ժողովուրդ, մի ազգ, որ ավելի հին արմատներ ունի բարոյական ընտանիքի վերաբերյալ, ապա առաջինը պետք է նշեն հայերին, որովհետև հայերը իրապես ընտանիքի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեն։ Որքանով է այդ նոր օրենքը համապատասխանում մեզ եւ որքանով մենք կենթարկվենք այդ օրենքին, այս մասին զրույցը կշարունակենք, հարգելի բարեկամներ, հաջորդ անգամ, հաջորդ ուրբաթորը։ Իսկ միջ այդ հարցերի մասին մտածեք ինքներդ։